Ոտքի դատարանն է գալիս։ Դատարանության մասնակիցներ, ուրեմն հայտարարված ընդմիջման ընթացքում դատարանը փորձեց կապ հաստատել պաշտպան Կոչուբաևի հետ, հնարավորություն չեղավ, վերջինիս գրասենյակի հետ նաև կապ հաստատվեց, աշխատակիցը տեղեկացրեց հետևյալը, հայտնեց հետևյալը, որ դատարանին շուրջ 30 րոպե առաջ գրություն է ուղարկվել, որ պաշտպան Կոչուբաևը սույն դատական նիստին չի կարող ներկայանալ, մեկ այլ դատական նիստով ծանրաբեռնված լինելու պատճառով և չի առարկել, որպեսզի իր բացակայությամբ դատական նիստը շարունակվի։ Սա է գիտություն ձեզ։ Խնդրեմ, դիմումը չենք ստացել, սա բանավոր այդ, եթե դիմումը ստացած լիներ, անմիջապես կփոխանցեին այստեղ, այս պահի դրությամբ չունենք, այս րոպեի դրությամբ չունեմ ես։ Պատվարժան դատարան։ Պաշտպանական կողմի Մենք քննարկել ենք իհարկե, որ որևիցե մեկս կարող է պաշտպանությունը ստանձնել, բայց միևնույնն է այս նիստով չենք կարող անել, որտեղ վարքագծի կանոնները պահանջում են, որ մենք փաստաբանի հետ այդ հարցը քննարկենք, հետևաբար եթե նույնիսկ փոխարինենք կամ երկրորդ պաշտպան ավելացնենք, ապա հաջորդ նիստից։ Մեղադրյալը ցանկանում է վերջնական արտահայտվեք, ես Ձեր պատվարժան դատարան, գտնվող Կոչուբաևը ներկա։ Մեղադրանքի կողմը։ Պատվարժան դատարան, գտնում ենք, որ դատական նիստը ենթակա է հետաձգման, առանց պաշտպանի մասնակցության դատական նիստը շարունակել չենք կարող, առավել ևս, որ մեղադրյալը այդպիսի ցանկություն է հայտնում, և ներկա գտնվող փաստաբաններից որևէ մեկի ներգրավումն էլ այս պահին կարող է առաջացնել շահերի բախում, հետևաբար գտնում ենք, որ դատական նիստը շարունակելու հնարավորությունը ըստ էության սպառված է և այն պետք է հետաձգվի։ Վարույթի մասնակիցներ, դատարան լսեց յուրաքանչյուրի կարծիքը, քանի որ ապացույցների ծավալի հարց էին քննարկելու, մեղադրյալը Արմեն Ալեքսանյանը այլ պաշտպան չունի, վերջինիս պաշտպանության իրավունքը ապահովված չէ այս պահին դատական նիստին, դատական նիստը կհետաձգվի։ Այսօրվա դատական նիստին չներկայացած բոլոր պաշտպաններին, ովքեր որ չեն ներկայացել, դատարանի կողմից ծանուցագրեր կհասցեագրվի, պարտադիր հաջորդ դատական նիստին, որպեսզի ներկա գտնվեն։ Նորից կրկին անգամ ցանկանում եմ հիշեցնել ձեզ, որ յուրաքանչյուր հինգշաբթի օր դատական նիստը սույն գործով նշանակում, դատարանի պահանջը և խնդրանքը, որպեսզի այլ դատական նիստով ծանրաբեռնված չլինեք այդ ժամին։ Ես, եթե ձեզ հարմար է 15:30-ը, տասնհինգ անց երեսուն կնշանակվի դատական նիստը։ Ինչի եմ այս հարցը ուղղում, որովհետև մեղադրյալներից ոմանք նաև մարզի բնակիչներ են, խնդիր է առաջանում տասնհինգ անց երես, չէ, 15